Marcel Hasan Kterian հետ անկյունը, ուստեղ ողոց անցնենք և լույսնը։ Այս ուստեղ էլ ամութ մի տեսակ չէ, այս ուր։ Ուսիս այնը։ Չէ, ավելի լույս էր։ Արդեն է նա, ինչ-որ ես ուզում էի նա այդ, այդ ջութակահար է, այդիր շատ են են էլ ես, երաժիշները ես ասրանքել են, լվոր առանձնապես բան չեն հանում, բայց դե եկել են, ու ընդեղ է ինչ-որ արդաշատ, այսենց բաներ պետա շատ են են ես ես այն Ասնմեկից հետո չի կարելի, հա, դեջ են ենց կարելի, հա, հա, դե լավա, հա, ընդամենը տասնմեկից հետո, ապսոս երկը, անաման տամարը իսկականը տասնմեկից հետո է, չէ, իսկսում, ասորեն են տղաներին էլ, այդ էին ասում, այդ կանիս նա ժամորը։ Բա մենք տասանցքի սկսեցինք նկարահանդան։ Հա, իմով տաս պակասատ, այդ ինչ են միտիս սխալ էր։ Նայեմ։ Նայեմ։ Ես էր կարվետ դեխվանսը։ 11-ին 4 րոպե է պակաս։ Հա, 4 րոպե է մնացեք։ Այնտեղ Մերկելը մի տեղ ձմերուկ կերավ, սարճարաններից մեկին։ Հետաքրա ջուր չխմեց ես գյոզալ պուլպուլակից։ Ջուր չխմեց ես գյոզալ պուլպուլակից ասնում։ Աշտո կրել ես։ Ով չխմեց։ Մերկելը։ Ինչ ոստիկանները նեց հաճելի փոխվել են։ Մի ռոպե։ Չէ։ Ռիտայի պլիմյանիցա։ Հա, բարև ձեզ, հա։ Հիմա ես էլ ձեզ նկարեմ, լավ էր մեզ նկարում էիք։ Շատ, ես չեմ դժգոհել։
Լավ ձեզ։ Լավ, շնորհակալ։ Մենք էլ աշխատանքից զբոսանք դեր։ Հա։ Այո։ Էլինեն գործեք, չէ՞։ Ինչպես միշտ Երևանում։ Հա։ Ազատություն ռադիոկայանից է։ Աննա։ Աննան մեր մասին։ Ստեսյան Աննա ջան։ Մեր մասին են ֆիլմներ նկարել։ 50 տարի։ Եվ ո՞նց էր կոչվում այդ ֆիլմը։ Կեսդար միասին։ Կեսդար։ Մի կյանքի պատմությունը։ Հա։ Պետեր նկարը, ես ինչ շողույ է։ Հա, ես անձայն նկարել է։ Ես էլ ժողովրդի ռեակցիան նկարիչի վրա։ Չէ, ամբողջովին չի ես դրել, երկու երեք ժամով գալի դրել։ Հաստեղ, հա, դե ինքը բանով է, հիսա ծուստ է մենք որնից։ Հաշպանից բանը հայտել։ Պուշկինը դեպի Աբովյան։ Այո, մեզ լրիվ անծանոթ Պուշկինը։ Հա։ Ինչ նկարիչ կար Կիրիկո։ Ես քաղաքներ եմ նկարում լրիվ դատարկ քարից։ Շատ նման է։ Ինչ տպավորություն չէ, հյուսիսայինում եղել է։ Նա դարի սկզբում էր, գիտես նկարում։ Այսինքն հա էլի Եվրոպան էս անցել է էս ետապը։ Դարա սկզբին իսկ հաշման չենք սովորել։ Կրկնում են։ Այստեղ բոլորը նվագողների խմբեր էին։ Ոստիկանները շատ կուլտուրական, շատ հանգիստ։ Բոլորին զգուշացրեցին, որ ժամը 11-ն է։ Ու բոլորը դադարեցրեցին, հեսա տուն են գնում։ Բայց եթե ամեն երեկո է, ասես, թե այսօր ինչ օր է։ Չէ, չէ, ամեն երեկո, դե մարդիկ են ստեղ ապրում։ Ամեն դեպս ենթադրվում է, որ մարդիկ են ապրում։ Դրամը 11-ից հետո, բայց ինձ թվում է կարելի էր 12-ից հետո։ Դե մենք արդեն հետ շարժվենք։ Ձեզ էլ հրաժեշտ ենք։ Լավ մնաք։ Ստեսություն ձեզ։ Ստեսություն ձեզ։ Ես օպտիմիստական նոտայի վրա վերջացնեմ։ Հայր, մայր և երեխան։ Այսօր երաժիշտներն են ելույս ախաղակարին։ Զգացի քամին դադարումա ինչ տոթա, նույնիսկ ես փողոց։ Հա, հենց դադարումա ճիշտ է, տոթանումա։ Գնաց, ինքնուրույն։ Մենակ նկարում է։ Սենց։ Հայ։ Ես նոր հիշեցի, որ հրաժեշտ ենք տվել։ Հա
Բանը այդ հրաժեշտ ենք տվել, մոռացել էինք լրիվ։ Այդ քեզ բան։ Կամերան ձեր դապու չես կարողա։ Հա, կամերան։ Ստանիսլավսկի ասացով։ Սանջատեն ու ֆլեշկեն մեջից անեմ մի անգամից որ Հայ Ուշկինով են մեկ հինաները գնում են